Երկիր մեդիան ներկայացնում է։ Ես ծնվել եմ Լոռի 1935-ին։ Այդ և հետագա 20 անգամ 30 տարիների գյուղը մեր և հների միջև շատ ավելի Թումանյանի, Տոլստոյի, Քսենոփոնի ժամանակներին էր մոտ, քան մեր այսօրվան։ Մաճ եմ բռնել, խոտ հնձել, կող ծնեցրել, պատված դրել։ Հրանտ Մաթևոսյան։ Նա ծնվել էր Ահնիձոր գյուղում, բարձրագույն կրթություն ստացել էր Երևանում, այնուհետև ուսումը շարունակել Մոսկվայում։ Նրա Ահնիձոր ակնարկը ժամանակին մեծ աղմուկ բարձրացրեց։ Երիտասարդ արձակագիրը հանդգներ էր խորհրդային կոչվող իրականության ճշմարիտ պատկերը մարմնավորել։ Ամսագրի համապատասխան համարը արգելվեց, իսկ խմբագիրը պատժվեց։ Մաթևոսյանը երկար ժամանակ չէր տպագրվում, սակայն հավատարմությունը կյանքի ճշմարտությանը դառնալու էր նրա հավատամքը։ Ինչ թվում է, որ բացարձակ մի ճշմարտություն կա, որ ժամանակները և երկրները, ազգերը, լեզուները ունեն սկզբանե, ունեն մի անոտարելի պատվախնդրություն, որ իրենք ամուլ չմնան, որ իրենք իրենց պսակեն կուլտուրայով, մշակույթով։ Լեզուն չպետք է լռի, լեզուն պետք է գեղարվեստանա, մի բան դառնա, որպեսի մյուս լեզուների մեջ կարողանա բլբլալ, խոսել, ասել, իմաստավորել։ Իշխան, այս աշխարհում քանի պետություն կա։ Դե մենք ենք Գերմանիան, Էլոկա, Թուրքիան, Ամերիկան, Ֆրանսիան, Ավստրիան, Հունգարիան, Չեխերը, Հնդկաստանը մի 100 հատ կլինի։ Գլխավորը մենք ենք ու Ամերիկան է, չէ՞։ Ավստրիա։ Կարևորը մենք ենք ու Ամերիկան։ Ավստրիան մանր երկիր է, մանրերի գործը հեշտ է։ Մեղքս մեզ է գալիս, մեկ էլ Ամերիկային։ Մանրերը արանքում գլուխ են պահում։ Մենք մեզ համար ստեղ ոչխար ենք պահում, էն խեզ Քենեդի ինչի սպանեցին։ Ցավդ կտրել է։ Եթե ահա Չարենցը, եթե Սարյանը, եթե մեր մյուս արժանավոր անունները ելել են թումանյանական ժամանակների ընդերքից, ուրեմն նաև եկող ժամանակներում մեր ժամանակների, իմ ժամանակի ընդերքից նույնպես կբարձրանան մարդիկ, ովքեր և կողմնակի վկայությունը կլինեն իմ ժամանակի և նաև իրենց ժամանակի պսակը կլինեն։ Հրանտ Մաթևոսյանը ուներ գրողի իր դավանանքը, ուզում էր նոր մի հովիտ փրել և այն բնակեցնել նոր մարդկանցով ու կենդանիներով։ Այդ ամենը կարծես թե նրան հաջողվում էր, ծմակուտ մի գյուղում, մի երկու բնակիչ ու կենդանի արդեն ուներ։ Ասում էր, շատերն իմ հիշողության գյուղից են գալիս, երբեմն էլ կարողանում եմ զուտ ինձնից ստեղծել։ Եվ այդ ամենը վերաբնակեցման տպավորություն է թողնում։ Ինչ արևային շունչ էր, ինչ կենարար շունչ էր, իմ մանավանդ իմ սերնդի համար, 20 տարեկաններիս համար դա ինչ կենարար շունչ էր, որ ուղղակի կարծես այլ ազգ էր առաջանում, կարծես մենք մեր ծնողների ժամանակի հետ բացարձակապես կապի մեջ չէինք, այլ շնչի ժողովուրդ էինք, և իհարկե արգասավոր եղավ երկրի ժողովրդի և իշխանությունների ջանքը, պսակվեց փրկարար, կարելի ասել, փրկարար կուլտուրայով, պսակվեց, փրկվեց ուղղակի, ինքը իր պատիվը, իր բանը, իր պատիվը, իր անեծքը կարծես
բռնության անեծքի իր վրայից կարծես կարողացավ հերացնել եւ առաջացավ մի բան, որ նույնպես աշխարհը ողջունեց, ընդունեց։ Շատ, շատ կուզենայի, որ իմ հովիտը մեծ ու արևոտ լիներ։ Կուզենայի, որ նրա բնակիչները միայն լավ մարդիկ լինեին, եւ պատերի համար իմ հովտում տեղ չլիներ, որ իմ մարդկանց կյանքը ծաղկեր լավ ժամանակներում, եւ պատերազմն ու թշնամանքը իմ հովիտ խուժելու միջոց չունենային։ Բայց ստիպված եմ լինել իմ ժամանակի տարեգիրը։ Հենրիկ Մալյան, սքանչելի մարդկար անում, սքանչելի մարդկար, թվում է թե այդ խոշոր դեմքը չէ, բայց այնուամենայնիվ կարողացավ իրեն պարտադրել։ Գեղեցիկ մի աշխարհ ստեղծեց, Երանգյունի, նաև ինքն էլ մեր սարերը։ Սարոյան եղբայրներն եմ հիշելու, հետո Ֆրունզե Դովլաթյանի ուրիշ ֆիլմերը, ուրիշ անուն էլ կար, հա, այո, կարծես թե։ Գիտեի, որ եզակիորեն գեղեցիկ ժամանակ է տրամադրված հայ կինոին, փոքրազգի կինոին, որտեղ, ասենք թե, նորվեգները, երբ կինո մինիստրություն չունեն և կինոյի համար այդքան հնարավորություններ ու միջոցներ չեն նետում, իսկ այստեղ նետվում է, և այստեղ կինոն, որ դառնալու է մեր ազգի արտաքին քաղաքականությունը, ներքին քաղաքականությունը, ես ինչ գիտեմ, ազգը աշխարհին ներկայացնող, ազգը ազգությունը, հանրապետությունը աշխարհին ներկայացնող մեր եզակի հնարավորությունը, մեր բանակը, մեր ամեն ինչը դա էր, և մենք լավ չօգտագործեցինք այդ ժամանակը, լավ չօգտագործեցինք, թե վրացիները ինչպես կարողացան լավ օգտագործել, դա հայտնի է բոլորին, վրաց կինոն իմ գեղացածությունը, ահա, դրանից էր։ Էդվայ, թե աղջի, Երևան ես գնում։ Հա, քեզ համար ինչ բերեմ, գլխար բերեմ, ականջահոր գլխար, որ ամառն էլ հագնես, ձմեռն էլ։ Եատել կապիչ կբերես, կապիչ։ Մշակույթն է առհասարակ ծանր վիճ, ամբողջ աշխարհում մշակույթն է առհասարակ կանգնած ծանր վիճակում է կանգնած։ Արևմուտքի վերաբերմամբ ես նրանց փորձի վրա ես կարող եմ այն հասկանալ և փորձել ձեզ էլ հասկացնել, որ այնտեղ նկարչությունը, մշակույթը առհասարակ մտել է կենցաղ, կենցաղ, դարձել է ժողովրդային, համաժողովրդական կյանքի մաս, զորօրինակ ասենք, ծաղկանկարչությունը դարձել է քաղաքաշինության մաս, փողոցները ուղղակի հենց այդպես կենդանի ծաղիկներով զարդարում են, երկիրը դառնում է ծաղկաստան, և այլևս հազիվ թե ծաղիկը դարձյալ վերադառնա շրջանակի մեջ ու պատերից կախվի։ Այդպես նաև երաժշտությունն է այդպես կարծես թե իր դասական ֆորմերից զրկվել ու դարձել է մարդկային կեցության ատրիբուտի օրերից մեկը, հարկ չկա կարծես թե անպայման սրահները գնալ, որպեսի իրենց Բեթովենին, իրենց Բախին եկեղեցի գնալ, որ իրենց Բախին լսեն, և հա դարձել է դարձյալ մարդկային օրվա մի բաղադրիչը, և այդպես նաև գիրքը, հաստորին գրքից նրանք խլել են այդ գրքի այդ սքանչելի հնարավորությունները, չնայած իրենք ներգործում զորությամբ երբեք հավասարներ չեն, գիրքը այլ բան է, գիրքը այլ մեծ բան է, մյուսները մեծ, բայց նրանք իրենց գրքից իրենց այդ գրքի հետ զորությունը խլել են, բայց նաև գրքի հետ հավասար մի քիչ հայտնվել են աութ վիճակում, խաղից դուրս վիճակում են։ Վրան կողպեք կար, կողպեքը տեսը տվեք։ Չուզեցանք քունը խանգարել, գիտեինք, որ մեր որոշմանը պիտի քեզ տեղյակ պահենք։
Ես օտար ժորտինով ես երկիրը բերել։ Ես եզով է։ Դու։ Ես ուսերին ես մեծացել։ Չգիտեինք, որ ուրիշի դռան շուն ենք մեծացնում։ Միստեղից գնայել աչքս քեզ չտեսնի։ Կանդար ար։ Եզը չենք, ծուլ ենք, բուղը։ Ձեր նախիրը լավ իմացեք։ Ձասի չիր։ Հոնց բարձրացել ես այնպես էլի չիր։ Մեռած ենք, բայց այնքան էլ մեռած չենք։ Ախր որոշում կա, օրենքով է։ Ես երկրում առանց համապատասխան իրավունքի։ Այդ ձենատ։ Գիտես, որ կուտես կմեզ խելագար է դարձրում, ամեն անգամ գալիս տնգվում ես։ Այդ արդեն խոսք չունես, ես էլ հոգո երկրացին է ու քեզնից սերված։ Երկու հարյուր կով է կապվել ես գոմ։ Ամեն մայիս 200 հորդ է դուրս եկել ես դռնից։ Լավ է։ Ուք հիմա ինչ եք եկել ու կիշակեր ագրավի նման։ 200 220, եթե ճիշտը կուզես 224։ Գյուղըդ ենք մտել, տունըդ ենք վառել, մորըդ ենք թարսնայել, մատաղ, որ այդպես թշնամուն ման եք պտի կանում։ Սրվա հայ հանդիսականը, հայ մարդը այն օրերում, այն հիանալի օրերում ստեղծված իր կինոդարակ ունենար, մի 15-20 լավ ֆիլմի աղքատությունը գիտեմ, երկրի աղքատությունը գիտեմ և գիտեմ, որ ոչ մի մեծահարուստ, ոչ այդքան ունի, ոչ էլ եթե ունի անգամ իր գրպանները այդպես, այդպիսի շարլատանային գործի համար չի բացի։ Չնայած եթե խելացի լինեինք, պետք է բացեինք, որովհետև դիտումներով ուրիշ ազգեր բանին, խոսքին, ջութակին, թատրոնին, գրքին շատ ավելի մեծ նշանակություն են տալիս, քան զորզորքին, որովհետև բանի աշխար, Քրիստոսաբար, Քրիստոնիաբար, կայսրինը կայսրին տալով, նյութականը կայսրին թողնելով, բանավորը բանինը վերցնելով իրենց, իսկ բանավորը երբ վերցնում ես, արդեն կայսրի ձեռքին մնում է միայն փուչ մարմինը, ոգին լքած մարմինը, այսինքն բանը վերցնել նշանակում է ամբողջը վերցնել։ Հարկե որ մենք կարողանանք բանին այդ ուշադրությունը դարձնել։ Խեղճ Թումանյանը ինչ տառապանք, ինչ կռիվ, ինչ քան ուղղակի երկար մաքարում է ունեցել, որ հայ գիրը քաղաքացիություն ստանա Հայաստանում, հայ մարդու ընտանիք մտնի։ Այդպես էլ այս մաքարման անհրաժեշտության առջև դերեսովել մենք կանոնացենք, որ յուրաքանչյուրի գիտակցություն, մանթաշովի գիտակցություն մտցնենք, այն որ շատ կարևորը կինոն է, շատ կարևորը մամուլն է, շատ կարևորը գիրքն է, բանի աշխարհն է։ Ապսոս ավաղը միայն մերը չի, և չգիտեմ էլ ավաղի հարց կա, թե ավաղի հարց չկա, ավաղը միայն մերը չի, և երբև է ակնկալել, թե երբև է գրողը, գիրքը, կինոն, երբև է վերադառնալու են իրենց
Eisensteinian jamanakneri arachapayi dirkerin zur spasumnerin yerpek et yerpek da yerpek da chilinelu yev dra vkanek duk aisor ming bolorus aisor te inch vitkhari chikov michosneri inch millionneri yev milliardneri nerdrum nerdrumoven uzum janum նկատելի մի բան դարձնել իրենց գործը։ Ենթադրում են, որ փաստավավերագրությունը գոնե առաջի շրջանում, առաջի փաստավավերագրությունը, վավերագրությունը առաջի շրջանում առաջանցիկ դեր կունենա, ինչպես որ գրականության մեջ, ամերիկյան գրականության մեջ եղավ վիետնամական իրենց պատերազմից հետո, ամերիկյան գրականության մեջ ձևավորվեց նորի ժորնալ, նոր ժորնալիզմ, նոր ժորնալիզմ անունով գրական հոսանքը, այնտեղ մի դեմք էլ հայազգին մենք ունենք, Մայքլ Կրտսեր Արլենը, Նորման Մեյլորը եղավ դրանց առաջատարներից և ուրիշ-ուրիշներ։ Այո, Մաթևոսյանը եղավ իր ժամանակի տարեգիրը, հարց էր տալիս իրեն, թե ինչու է գրում, իսկ պատասխանն էլ լինում էր հետևյալը. Ճշմարտությանը մոտ էր լինելու, եթե ասեի, չգիտեմ ինչու եմ գրում. Աստծու որևէ արարած, եթե կարողանա ասել, թե ինքն ինչու է ծաղիկ, գայլ մարդ ձի կամ նկար այդպես էլ գրողը կասի, թե ինքն ինչու է գրում։ Ես իմ մասին միայն գիտեմ, որ այսինչ տարիքի հայ եմ, գրում եմ, իմ խոսքը երբեմն ինձ գոհացնում է, ահա, իրենց անցյալն ու ապագան նրանք ծրագրում են, այնինչ մեր վարքը օտար ձիու պես մեր տակից փախչում է։ Ուզում եմ ճշմարիտ վերծանողը լինել նրանց ճակատագրի, ովքեր անհատականություն են, բայց կորուսների ու նվաճումների ամփոփագիր են մտնում որպես անդեմ անանուն անցավ սոսկական միավոր։ Տարեգիրներն իրենց ժամանակին երկրի գլխատման պատմությունը մատենագրել են։ Ես ջանում եմ վկայել իմ ժամանակի Հայոց տան ազնվականությունը։ Փայլ Սևակի շատ դիպուկ գնահատականը կա, Թեյնիկն է երգում ինչ-որ եղանակ, որ Բեթովենին պատիվ կբերեր, ձմռան եղեմած պատուհաններին մի Ռեմբրանտյան փորագիր նկար, Շեքսպիրին է կյանքը ձեռ առնում իր ողբերգական դրամաներով, իսկ մենք, ես ու դու, արվեստ ենք խաղում և մի այնպիսի համոզվածությամբ, որ Սերվանտեսի հերոսն էլ չուներ։ Իրականությունը արդեն դեռ այն ժամանակ պարուրն էր նկատում, իրականությունը այդ մեծ արվեստն է և մեր թույլ գրիչների, մեր կարճատեսի մեր հայացքների, մեր թույլ վրցինների, մեր թույլ վրցինները, մեր կարճատեսի մեր հայացքը չեն կարողանում ընդգրկել այն ողբերգականը, խորը, մեծը, համաշխարհայինը, խորքայինը, կոսմիկականը, որ իրականությունը կա, իրականությունը մեր մշակույթից, մեր կուլտուրայից խուսափում է, այս մեր թուլության պատճառով, մեր թևերը չեն կարողանում ընդգրկել կյանքը իր ամբողջությամբ, իր խորությամբ, իր ընթացքի արագությամբ, իր հեղափոխականությամբ, ահա, դա իհարկե անպայման կպատժի մեզ և կկործանվի են բոլոր խեղճ կրակ փորձերը, որոնք մշակույթ են ձևացնում, բայց մշակույթ չեն։